երեխաներ, որն է այսօրվա մեր դասը, ով կարող է ասել, որն է այսօրվա մեր դասի դասը։ Այսօրվա մեր դասն է խոսքի ուժը։ Ապրես մսի։ Այսօրվա մեր դասն է խոսքի ուժը։ Ապրես։ Գերեցիկ դասը մենք որ անցկացրեցին Սամվել։ Ընկերներ։ Ինչպեսի պետք է լինի ընկերը։ Այդ դուք ասացիք, ասա տեսնեմ։ Ընկերասեր։ Ճիշտ է, էլ ինչպեսի։ Հոգատար։ Ապրես, շատ ճիշտ է, էլ ինչպեսի։ Լավ, Ընկերասիրություն։ ճիշտ է, ասա։ Օգնել։ Օգնող, ճիշտ է, շատ ապրես Վարուժան։ Ընկերներին օգնել։ Ճիշտ է, ասա հա։ Ուրախություն։ Ճիշտ է, ահա։ Մաթասեր։ Ճիշտ է։ Ովքեր էին մեր հերոսները երեխաներ, ովքեր էին մեր հերոսները, մեր դասերոսները, ովքեր էին, ասա տեսնեմ, հայ։ Նարեն և նարեն։ Ապրես, ով չէր սիրում դպրոց գնալ երեխաներ։ Նարենը։ Իսկ ով էր սիրում դպրոց գնալ։ Նարեն։ Բա ինչպես ստացվեց, որ Նարեկն էր սիրեց դպրոցը, գիրու գրականությունը, կարդալ գրելը։ Ինչպես ստացվեց։ Նարեն։ Ով օգնեց նրան։ Նարեն։ Ինչպես օգնեց։ Խաղի միջոցով։ Իսկ ինչպիսին էր այդ խաղը։ Կախարդական։ Ես դասը հանձնարարել էի կարդալ։ Ճիշտ է երեխաներ։ Այո։ Որն է մեր դասը խոսքի ուժը։ Միասին տեսնեք կարող եք ասել։ Խոսքի ուժը։ Սովորել եք կարդալ։ Այո։ Իսկ հիմա ուզում եմ մի քանի հոգի ուղղակի կարդալ եւ ասենք առաջ։ Լավ։ Այո։ Դավիթ սկսիր։ Խոսքի ուժը։ Բարձր։ Մայրիկն աշխատանքից տուն եկավ և անմիջապես անկողնում մտավ։ Բավական է ապրես։ Յանա շարունակիր։ Մարիկ հիվանդ է։ Բարձր Յանա։ Հարցրեց աստղիկը։ Ահա։ Այո, թույլ ասաց նա։ Բավական է։ Էլեն դու շարունակիր։ Աստղիկը շոյեց մայրիկի ձեռքերը, համբուրեց ճակատն ու այտերը և ասաց. ջերմություն չունես։ Բավական է։ Միլենա շարունակիր։ Հետո գնաց իր սենյակ և տիկնիկներին ու խաղալիքներին ասաց. ձայն չհանեք, մայրիկս հիվանդ է։ Բավական է ապրես, շատ ապրես, Սամուել շարունակիր։ Ձայն չհանեք, մայրիկս Բարձր։ հիվանդ է։ Ահա։ Վերադառնալով մայրիկի մոտ ասաց. թե ուզես, մայրիկը լսեց աստղիկի ասածները և ժպտալով ասաց. ոչ աղջիկս, արդեն լավացա։ Շատ լավ է, ապրեք, շնորհակալություն երեխաներ, կարողանում եք լավ կարդալ։ Իսկ հիմա ուզում եմ հասկանանք իմաստը երեխաներ։ Մայրիկը ինչ վիճակում էր, երբ որ վերադարձավ, ինչ վիճակում էր մայրիկը, ով կարող է ասել։ Ասա, հայ։ Նա հիվանդ էր, ճիշտ է։ Ով էր նրա աղջիկը, անունը ինչ էր երեխաներ։ Աստղիկ։ Աղջիկը երեխաներ, մոտեցա մայրիկի, թե անտարբեր անցա մայրիկի կողքով։ Մոտեցավ մայրիկի։ Ճիշտ է, ինչ ասաց նրան։ Մայրիկ հիվանդ է։ Ասրեց նրա առողջության մասին, իսկ ինչ պատասխանեց մայրիկը երեխաներ։ Այո։ Լավ։ Հետո ինչ արեց աստղիկը։ Ձեր աստղիկը ինչ արեց։ Հետո ինչ արեց աստղիկը։ Ասա Նորա։ Աստղիկը շոյեց մայրիկի ձեռքերը և համբուրեց ճակատն ու այտերը։ Ապրես, շատ ապրես։ Հետո նա ում զդաստացեց, սաստեց, որ մայրիկին չխանգարե։ Ասա։ Հենդի։ Իր։ Ինչի։ Նա գնաց իր սենյակ։ Նա գնաց իր սենյակ և իր տիկնիկներին և խաղալիքներին ասեց. ձայն չհանեք, որովհետև մայրիկը հիվանդ է։ ճիշտ է։ Ահա, անմիջապես ասելուց հետո ուր եկավ։ Աստղիկը ուր եկավ, ում մոտ եկավ։ Ասա։ Անչապես դերժոյն Եկավ մայրիկի եկավ մայրիկի մոտ։ Ահա, և ինչ առաջարկեց, որ ինչ հմի դար։ Թեյ առաջարկեց, ապրես։ Մայրիկը ինչ ասաց նրան։ Թեյ չուզեց թեյ։ Ինչու, բա ինքը հիվանդ է, թեյ պետք է խմեր, չէ՞ որ լավանա։ Բա ինչու չուզեց։ Ասա տեսնեմ, որովհետև
Արդեն լավացավ։ Ինչի՞ս լավացավ, ոչ դեղորայք օգտագործեցինք, ոչ թե տվեցին, ինչպես լավացավ, անմիջապես լավացավ, չէ՞։ Ու ինչ ասա։ Աստղիկի ջերմ խոսքը։ Շատ այ ինչ ուրիշ խոսք կարելի էր ասել մայրիկին, որ անմիջապես լավանա։ Նա ջերմ խոսքեր ասաց, չէ՞։ Ուրիշ, ասա։ Իրա օգնել։ Օգնեց մայրիկին, ճիշտ է, ուրիշ, լիա։ Բարի խոսքեր։ Ճիշտ է։ Հիմա խոսքի ուժ երեխաներ միայն մայրիկին կարելի ասել։ Ոչ։ Այդ խոսքի ուժը միայն մայրիկի մոտ է գործում։ Որտե՞ղ։ Պապիկի, հայրիկի, մայրիկի, կենդանիների, անգամ կենդանիների, բնության, բույսերի, ասում են կենդանիներ, ինչ նրանք խոսել գիտեն։ Կենդանիների երեխաներ, նրանք խոսել չգիտեն, բա ոնց այդ խոսքի ուժը մենք հաղորդենք կենդանիների բնության։ Չպետք է խփել։ Ձեր տեսնեմ, արդեն ձեռքով Լաուրա։ Պետք է չխփել։ Պետք է չխփել կենդանիներին։ Ուրիշ, ասա։ Պետք է սիրել։ Սիրել, ճիշտ է, ուրիշ։ Չվնասել, ճիշտ է։ Իսկ բույսերին երեխաներ։ Իսկ բույսերին ինչպես պետք է խոսքով հասկացնենք։ Ինչպես, ասա։ Պետք է ջրենք։ Ջրենք։ Ուրիշ պետք է հողը փխրեցնենք։ Լավ, ուրիշ, ասա Դավիթ։ Պետք է կենդանիներին չվնասել։ Լավ, ուրիշ, տեսնեք, ասա։ Չհարված է, ճիշտ է, չկոտրել ճյուղերը, չտրորել խոտը, չխնամել, սիրել, տեսեք երեխաներ, երբեմն ասում են, չէ, որ ծաղիկների հետ խոսում ենք մենք, չէ, այսինքն նրանց խնամք ենք տալիս, սիրո խոսքեր ենք ասում, և կենդանիներին, և ծաղիկներին, և այդ ծաղիկները բնությունը, բուսականությունը աճում է ավելի, հարթամանում, հզորանում, այս կենդանիները դառնում են ավելի բարի ու սիրալիր։ Իսկ եթե հանկարծ հարված եք կենդանում, պատկերացնում եք ինչ կլինի։ Այո, կվնասի, կգազազի, կկապտավի և ձեզ ուրեմն մեզ բոլորս վնաս կտա։ Դրա համար պետք է ամեն ինչի նկատմամբ լինել ինչպիսին։ Բարի, օգնական, սիրող, հարգող, օգնող։ Ճիշտ է։ Այո։ Ապրեք երեխաներ։ Այս բառ դուք սովորեցիք, ինչ բառեր սովորեցիք այս մեր դասից, ասա տեսնեք։ Բարի, ուրիշ, ասա։ Սիրալի, ասա։ Ընկերասեր, ասա։ Նարեն ընկերասեր են երեխաներ։ Այո։ Իսկ նարեկը։ Ոչ։ Բա հետո չդարձա ընկերասեր։ Տեսակ լավ ընկերության, օգնող, սիրող, հարգող նարեի շնորհիվ նարեկը դարձավ և ընկերասեր, և սիրեց դպրոցը, և սիրեց գրել ու կարդալ։ Ճիշտ է։ Այո։ Կան մեր դասարանում այ ընկերասերներ, դուք ընկերասեր եք, լավ ընկերներ եք։ Հաստատ լավ ընկերներ եք։ Ինչ եք անում իրար համար։ Օգնում եք։ Ուրիշ։ Խաղում եք։ Ուրիշ։ Սիրում եք։ Չենք նեղացնում։ Ճիշտ է, ապրեք երեխաներ, շատ ապրեք, շատ գեղեցիկ պատասխանում եք հարցերին, հստակ, վստահ և հուսով եմ, որ ձեր ընկերասիրությունը կշարունակվի միշտ։ Պարզ է։ Քանի որ այսքան աշխուժ եք, լավ եք պատասխանում բոլոր հարցերին, ես ուզում եմ մի փոքր եթե դուք խմբային աշխատեք։ Կստացվի։ Փորձեք խմբեր կազմել, արագ տեսնեք խմբեր եք կազմում, արագ խմբեր են կազմում, տեսնեմ ապրեք, լավ, տեսնեմ, տեսնոք քանի խումբ ստացվեց, հիմա տեսնեմ ես, ուշադիր, ուշադիր, երեխաներ, ես ձեզ կբաժանեմ այս գրատախտակները, որոնք մենք մշտապես օգտագործում ենք ու շատ արդյունավետ է, հիմա յուրաքանչյուրին ես կտամ այս գրատախտակներից, մեր ձեռքով իսկ պատրաստած, ճիշտ է երեխաներ, միասին եք պատրաստել սրանք, այո, ճիշտ է։
եք տեսնել։ Այո, ապրեք, ճիշտ է։ Իսկ հիմա դրում եք ձեր առջևում, որպես խոմ երեխաներ։ Ուրեմն տրվում է ժամանակ է տրվում և դուք պետք է այդ խոսքի ուժի այդ բառերը մի քանի բար գրեք ձեր ուրեմն գրատախտակների։ Դա կարող եք։ Ուրեմն թիմը ինչ է նշանակում։ Տեսեք, մենք ասեցինք օգնող, աջակցող եւ այլն, չէ՞։ Հիմա տեսնենք ինչպես է դուք իրար օգնում։ Ես շրջեցի երեխաներ և տեսա, որ դուք բոլորդ աշխատում եք, գրում եք։ Հիմա երեխաներ, ես ուզում եմ, որ այս գրաֆիկների վրա գրեք այն, ինչը որ դուք գրեցիք այստեղ։ Գրում եք և տպացնեք գրատախտակին։ Ես ումը թերթիները բաժանում եմ, կարող եք դուք արդեն սկսել գրել։ Լավ։ Խմբային աշխատանքից հետո փորձենք գործնական աշխատանք կատարել գրատախտակին։ Լավ։ Գրում ենք այդ բառը, որը դուք արդեն գիտեք, այդ խոսքի ուժը, այդ կախարդական բառերը, որոնք դուք նոր հնչեցրեցիք, մենք փորձենք գործնականով, ուրեմն կատարել գրատախտակի վրա։ Պարզ է։ Ումը ես տալիս եմ երեխաներ, կարող եք արդեն սկսենք աշխատել, լավ։ Գեղեցիկ հետ եմ նստում և հիմա տեսնենք գրատախտակին ինչպես ենք աշխատում, այս մեր գործնական աշխատանքը ինչպես ենք ներկայացնում։ Ով կգա, Արիանա։ Լավ, լսենք բոլորս երեխաներ, արդեն լսում ենք։ Ինչ բառ ես գրել։ Բարի, եկրծնենք։ Որդով է գալիս, Այդարի։ Արա, քիչ արագ ենք աշխատում, ասա ինչ բառ ես գրել։ Ընկերասեր, ճիշտ է, գնա, արագ, տեսնեմ, ապրես, գնա, արագ, բարի, գնա, արագ, սիրալի, գնա, ապրես, հոգատար, ճիշտ է, Արագ, դու գնա, գնա, որ բառն է, էլեն, լավ, ապրես, նստիր, մի քիչ հեռու կրծրեք երեխաներ, իրար վրա չկրծրեք, ապրես, գնա, ապրես, կեցեք, գերեցիկ է, շատ, ասա Տիգրան, հոգատարություն, գնա, ապրեք, սիրելի, գնա, աշոտ գնա, լավ, աշոտ գնա, ասա աշոտ ինչ ես գրել, աշոտ, քո գրած ասա ինչ ես գրել, Ընկերասիրություն, ապրես, գնա Սուսաննա։ Լավ, գնա Հրայր։ Լավ, գնա։
Սամուել։ Ուրախ, Լավ, գնա Վարուժան։ Գնա։ ընկերասեր, Լավ, վրա գնա։ Հենդի ներողություն, հենդի գնա։ Ընկերասիրություն, հերու կտրեք երեխաներ իրար վրա չլինի։ Ձեր աշխատանքը որ երևա։ օգնել, Օգնել, դայնան գնա տեսնեմ։ Հա, գնացել, գնա Միլենա։ Օգնել, և վերջինը Դավիթ, դու այլ տեսնեմ։ Այլի, ասա, ընկերասիրություն, ակցելու այստեղ, ապես, Դավիթ արի, գրավի, արը։ Ինչ ես գրել։ Ասա, ինչ ես գրել։ Բարի, բարի ընկեր, լավ, նստի, ապրեք երեխաներ, շնորհակալություն, շատ գեղեցիկ էր, հիմա ես ուզում եմ, որ մեկս մյուսի գնատենք, այսինքն խմբերը գնատենք, տեսնենք, այդ ձեզ դուր եկա, ձեր ընկերոջ աշխատանքը, ձեր խմբի աշխատանքը, ձեր թիմերի աշխատանքը։ Իսկ հիմա երեխաներ, ես ուզում եմ, որ յուրաքանչյուրս գնատեք մեկը մյուսին, այսինքն կատարում եք գնահատում, պարզ է, տեսնեմ ինչպես եք գնահատում դուք ձեր ընկերներին, ձեր իրենց աշխատանքը, լավ, հիմա այս խումբը գնահատում եմ այս խմբի, ինչպես են գնահատում, տեսնեմ, բարձր եք պահում, գոհ եք երեխաներ, գոհ եք, ճիշտ եք գնահատել, այո, դրեք, հիմա դուք գնահատում եք այս խմբին, արագ տեսնեմ, դուք գնահատում եք այս խմբին, բարձր պահեք, որ տեսնեմ, այսինքն, ինչ է նշանակում, որ գոհ եք, չէ, երեխաներ գնահատում եք իրենց, արագ տեսնեմ, ինչպես եք գնահատում, բացացեք վերև, ահա, ապրեք շնորհակալություն, հիմա դուք եք գնահատում այս խմբին, արագ տեսնեմ, ինչպես եք գնահատում, ապրեք, իսկ հիմա դուք գնահատում եք այս երկուսին, այս երկու խմբին, ապրեք, դրեք, ահա, ապրեք, հիմա եկեք բոլորս մեկս մյուսի գնահատենք, անհատապես գնահատենք, բարձրացնում ենք բոլորս, տեսնեմ ինչպես է գնահատում մեկս մյուսի, արագ, տեսնեմ, գեղեցիկ բարձր պահում եք, բոլորդ ուրախ եք, լավ եք բոլորիդ համար, գոհ եք ձեր աշխատանքից, այո, ես էլ եմ գոհ, շնորհակալություն, շատ գեղեցիկ էր, և հիմա իջեցնում ենք, և եկեք մի փոքր անդրադարձ կատարենք երեխաների կառույց, ինչ սովորեցինք մենք երեխաներ, ինչ սովորեցինք մենք, ինչ սովորեցինք, ասա տեսնեմ Սուսի, բարիություն սովորեցինք, կերասիրություն, ճիշտ է, ամերաշ, ճիշտ է, ասա, ահա, ասա, լավ, ուրիշ, ասա, բարիություն, շատ ապրեք երեխաներ։